Այսօր մի էկզոտիկ վերնագրի եմ հանդիպել, որն ասում է թուրքական օդանավը խորտակվել է ինչպես Իրանի նախագահի օդանավը, ընդունում հեղինակ ադրբեջանցի քաղաքական գործիչ։ Ադրբեջանում ճիշտ ասած վերջին օրերին այդպես ֆանտաստիկ տեսակետներ առաջ քաշեցին։ Բազայիներն են կասկածել ադրբեջանցիները։ Հենց դա է ուզում ասեի, որ ասում է կամ ռուսներն են խփել, պետք է անպայման ռուսական հետք նայել, կամ հայերն են խփել, օգտագործելով ինչու՞ չէ նաև 102-րդ ռազմաբազան։ Բայց թուրքական միլիեթը արդեն առավոտյան տարածեց տեղեկատվություն, ըստ էության կիսապաշտոնական կարելի է ասել, որտեվ կարծում եմ առաջիկայում պաշտոնական ամբողջությամբ կհրատարակվի, որտեվ Սևարկղը ասեցին, որ արդեն սկսել են։ Սևարկղը Թուրքիայում է արդեն, ընդորում թուրքերն ասել են, որ միայն մենք ենք վերցանելու դա։ Այո։ Եվ ասին, որ մեծ հավանականությամբ տեխնիկական ինչ-որ խնդիր ա եղել եւ պայթուն ա եղել է վերջի այդ պոչի հատվածից եւ դարձել է անկառավարելի, ինքը պայթուցիկ նյութեր չի ունեցել իր մեջ, այսինքն ըստ ամենայնի ավելի շատ հենց վթարի կամ սարքության հետևանք ա եղել։ Մի վերսիա էլ տանում էր դեպի ադրբեջանական զորահանդեսը, որտեղից վերադարձել են այդ զինվորականները։ Իրականում օդանավում իմ կարծիքով բավականին թանկարժեք բաներ են եղել, թանկարժեք այն տեսանկյունից, որ դա 6 F-16-երի սպասարկման եւ ամբողջ, այո, եւ սարքավորումներն են եղել, որտեղ 6 F-16 էր տարվել Բաքու այդ պարադին մասնակցելու համար, այդ ամբողջ սարքավորումներն են եղել, գումարած այդ էկիպաժը, ով որ այդ ամբողջը պետք է իրականացներ, օդաչուները, այսինքն էս է եղել եւ երևի թե բացառված չի, որ նաեւ դրանց մի մասը մասնակցել է նաեւ 44-օրյա պատերազմին։ Այսինքն այս տեսանկյունից այո թանկարժեք էր։ Թուրքիայի նախագահ, սա նույնպես դիտարկման արժանի հանգամանք է, Թուրքիայի նախագահ Իսրայելի վարչապետին եւ 3 տասնյակից ավելի այլ պաշտոնյաների ձերբակալության որոշում է հրապարակել։ Մեկ օր առաջ այս ավիաղետից, ես չեմ ուղիղ կապում դրա հետ, բայց ֆոնը կարծես թե ինչ-որ բան հուշում է այստեղ։ Ես նույնպես չէի կապի, որովհետև ավելի շուտ այդ ձերբակալության օրդերը ավելի շուտ կարելի է տեղավորել մերձավոր արևելյան իրադարձությունների մեջ եւ դա հարավային Կովկասի հետ ուղղակի կապ չունի, ասեմ ինչի հետ։ Զուտ Նեթանյահու-Էրդողան հակամարտություն։ Այո, զուտ, որովհետև այնտեղ լուրջ խնդիր կա նրանց մեջ։ Թուրքիան ուզում է անպայման այդ զորախումբը, որը որ Գազայի համար պետքա տեղակայվի այնտեղ, անպայման թուրքական միավոր լինի այնտեղ եւ Թուրքիան անգամ 2000 հոգու մասին է խոսում ու թուրքական որոշ աղբյուրներ գրում են, որ անգամ որոշ մարդկանց են արդեն կանչել, հարցազրույցներ են անցկացրել, այսինքն ձևավորման փուլում է, եթե ոչ լրիվ ձևավորել են արդեն դա։ Ընդ որում նախկին զինվորականներից տարբեր էսպես։ Իսկ Իսրայելը շատ խիստ ասում է, որ թուրքական որևէ զինվոր, այո, չի լինելու այնտեղ։ Այսինքն այս հակադրությունն է ավելի շատ։ Բայց Թրամփն էլ բացահայտ պաշտպանում է Նեթանյահուին։ Այսինքն տանում է արդեն Թրամփ-Էրդողան հարաբերությունների դաշտը այս։ Չեմ կարծում, որտեղ Էրդողանը չի հակադրվի Թրամփին, Թուրքիայի եւ հատկապես Էրդողանի համար չափազանց կարեւոր է այս իրավիճակը թուրք-ամերիկյան հարաբերություններում պահելը, որտեղ վատացնել է ընդհանրապես իրանց օգտին չի տարբեր առումներով։ Բայց Թրամփը որոշ լոյալ մոտեցում ցուցաբերում է եւ իմ կարծիքով առայժմ ամերիկացիները այդպես հստակ չեն դրել թուրքերի առջեւ որ ոչ, հակառակը ըստ էության երևի թե թողնում են դեռ հարցը ավելի Իսրայելի դաշտում։ Բայց եթե Իսրայելը հստակ նշում է որ ոչ, կարծում եմ չի ընդգրկվի այդ զորախումբը եւ ստեղ էր որ Իսրայելը ի հակադրություն առաջարկել է որ կարող է ադրբեջանական զորամիավորում կար, բայց ադրբեջանցիք հրաժարվեցին, Պակիստանը ակտիվացավ, այս նույնպես Իսրայելի կողմից մերժվեց։ Այսինքն Էրդողանը անթակույց պաշտպանում է Թրիպը հարավային Կովկասում։ Այո։ Փաստորեն այդպես է ստացվում, այո։ Չի կարող լինել պաշտպանել, բայց իրականում ուրիշ բան։ Չէ, չեմ կարծում, որտեղ Էրդողանը կրկնեմ Ամերիկայի հետ ունեցած այս հարաբերությունների այս վիճակը, որը շատ լավ գնահատել
չի կարելի, ինքը դողացնում է այս հարաբերությունների պահպանման վրա, որտեղ դա իրան անհրաժեշտ է ինչպես ներքին, այնպես էլ արտաքին քաղաքական դասավորումների մեջ ու խնդիրը մերձավոր արևելքն է։ Ուրեմն դրա հետ պետք է կապել Էրդողանի ոգևորությունը հայ-թուրքական հարաբերությունների։ Տեսեք, իրանք ասում են, իրանք դա առաջ են քաշել միջին միջանցքը։ Շատ երկար, այսպես ջանքերի շնորհիվ միջին միջանցքը հավանության արժանացավ նաև Չինաստանի կողմից, այսինքն տեղավորվեց թուրքական հենց Էրդողանի ջանքերի շնորհիվ, որը Ցիմպինի հետ մի քանի անգամ հանդիպումներում անընդհատ բարձրաձայնեց այդ մասից տարիների աշխատանքեր իրականում, որ միջին միջանցքը համընկնի գոտի եւ ճանապարհի հետ։ Ի վերջո ըստ էության չինացիները տվեցին իրենց համաձայնությունը։ Եվ հիմա երբ որ գալիս է թրիփը, իրենք թրիփը հարմարեցնել են հենց իրենց ասած միջին միջանցքին։ Ինքը իրականում ավելին է, բայց թուրքերի համար գոնե ռոպագանդայի դաշտում իրենք կներկայացնեն այն, որ իրենք միջին միջանցքի հեղինակն են, առաջ են քաշել եւ այլն եւ այլն։ Նույնիսկ կարծես Ադրբեջանն է։ Դե հիմա այս պահին Ադրբեջանը այո շարունակում է այս ռետորաբանությունը, որտեվ էքստերիտորիալ տարածք ստանալը ըստ էության չստացվեց, փակվեց սա, ինչը որ եւ Թուրքիայի համար էր կարեւոր եւ Ադրբեջանի համար էր կարեւոր։ Եվ այս համատեքստում իրենք արդեն պրոյեկտում են, այսինքն մեկը մյուսին կապում են, միևնույնն է Թուրքիան շատ շահող է դուրս գալու, որովհետեւ ինքը փաստացի վերածվում է կամրջի։ Թուրքիայի տրանսպորտի նախարարն ասում է Հայաստանի վարչապետը գնում է համարձակ քայլերի, տեսնես ինչ նկատի ունի։ Ես կարծում եմ խաղաղության ընդհանուր ուրեմն բանը իրանք նկատի ունեն այս ամբողջ գործընթացը, որտեղ մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ ըստ էության որոշ ավանդական մեզ համար ինքնության համար ընկալումների փոփոխություն նաև, օրինակ նույն սահմանապահ այդ դրոշից Արարատի հանելը կամ սահմանադրական փոփոխությունները եւ այլն։ Այսինքն այստեղ ինչ որ քայլեր են եւ հետաքրքիր է, որ նույն Օղլուն նաեւ նշեց, որ իրենք գրեթե վերջացրել են արդեն որոշ պրոյեկտներ, մասնավորապես հետաքրքիր է իհարկե երկուսը, մեկ անի կամուրջի վերանորոգման հետ կապված եւ մյուսը արդեն խոսակցությունները, որ Գյումրի կարճ երկաթուղին գործարկվի, եթե Քրդաբնակ հատվածում արդեն աշխուժություն կա գործարարների մակարդակում։ Այո, եւ եթե այս երկուսը առաջիկայում արդեն ներկայացնեն իրենք, ես կարծում եմ հայկական կողմը հատկապես կամրջի հարցում մեծ հաշվով երևի թե ավարտել է, եթե թուրքական կողմն էլ ներկայացնում համատեղ ինչ որ քայլեր սկսեն, արդեն որ դրական process կլինի, բայց երևի թե թուրքերը կրկին կձգձգեն։